Ողջույն, սիրելի երևանցիներ, հարգելի պարոն քաղաքապետ, հարգելի ավագանու անդամներ։ Պարոն Հակոբյան, ես ձեզ այդպես չեմ ճանաչում, բավականին դրական ու լավ կարծիք ունեի ձեր մասին, անձնապես ծանոթ ենք, առիթներ ունեցել ենք շատ շփվելու, բայց այդ ինչ խոսելաձև ա, պարոն Հակոբյան։ Չգիտեք, որ մենք նիկոլականներ ենք, որ մենք Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունն ենք ներկայացնում, որ մեր առաջնորդը Նիկոլ Փաշինյանն է, մեր վարչության նախագահ, իսկ ինչ իրավունք ունեք մյուս ընդդիմադիր կամ մյուս ավագանու անդամներին, կապ չունի դիմադիր թե ընդդիմադիր, ինչ իրավունք ունեք ասել կամ ինչ որ այդ խոսելաոճով բակային ինչ որ բան ֆրցնել, ինչ իրավունք ունեք։ Ամեն մեկը քվեարկում է իր խղճի մտոք, պարոն Հակոբյան։ Իր խղճի մտոք եւ կամոք իրավունք չունեք ինչ որ բան ասելու։ Նորից եմ կրկնում, պարոն Հակոբյան, ես ձեր մասին այդ կարծիքին չէի։ Բա դուք ինչական եք այդ դեպքում։ Քոչարյանական եք, թե Թևանյանական եք, ինչական եք, մի հատ կողմնորոշվեք, դուք էլ չգիտեք երևի ինչական եք։ Տարվա վերջին նիստն է, տենց ագրեսիվ մարտական տրամադրված եկել եք, Արշակ ջան, մի ընդհատիր, որ ես խոսում եմ։ Մի ընդհատիր, Արշակ ջան, մի ընդհատիր, Արշակ ջան, մի ընդհատիր։ Նորից եմ կրկնում, ագրեսիվ ինչ որ տրամադրված եկել եք, վերջին մարշ բրաս օգնեք անում, ինչ եք անում, էս ինչ պայլաձև ա, ժողովուրդ ջան, փոխանակ գանք լավ բաներից խոսենք, ամանորը առաջիկայում մեր քաղաքի մասին լավ բաներից խոսենք, էս ապակառուցողական մթնոլորտն եք ձևավորում, անընդունելի է, կարծում եմ։ Մի վրազեք, բայց պետք չի տենց ագրեսիվ տրամադրվեք, առաջիկայում դեռ շատ նիստեր կան, կհասցնեք ինքնաարտահայտվեք եւ ինքնադրսևորվեք։ Ոմն մեկը այնտեղից տեղից վանկարկում է, ասում է՝ դու ով ես, չեք ճանաչում, Երևանի քաղաքապետ պարոն Ավինյանն է, չեք ճանաչում, ծանոթացեք, եթե այս 2 տարիների ընթացքում չեք հասցրել ճանաչեք, գնացեք ինքներդ ձեզ ճանաչեք, հետո մնացած բոլորներին։ Մեկն էլ տեղից գոռում է՝ արա, քեզնից լավ արա, չեմ կարծում եմ չկա, չեն գտնի, եթե տենց հարցական կա ձեր մեջ, կմոտենաք, իմաց կտամ, կասեմ այդ ով էր տեղից արա ասում, իրանից էլ լավ արա չկա, դա էլ կհիմնավորեմ, թե ինչի չկա։ Ու հարգելի ավագանու անդամներ, եթե դուք չգիտեք, թե որտեղ եք գտնվում եւ ձեզ դուր չի գալիս նիստը վարելու կանոնակարգը, հիշեցնեմ, որ նիստը վարողը այս պահի դրությամբ քաղաքապետն է, եւ այդ կանոնակարգին եթե համաձայն չեք եւ ձեզ հարիր չէ, որ ձեզ կարող է զսպեն, սաստեն, ասեն լռեք, նստեք ձեր տեղը, ուրեմն ձեր մանդատները դրեք, գնացեք, իջեք բակ, իջեք քուչա եւ շարունակեք ապրել ձեր բարքերով։ Եղավ, ցտեսություն ձեզ։ Լավ, հələ մի հատ տոնայնությունը նախ դու չի, դուք հա, այդ ձեռքի շարժումներն էլ Էս պարոն Քոչարյան, հանգիստ։ Շատ լավ, հասկացանք, անցանք, վերջացավ, վերջացավ։ Всё, բոլոր արաները իրար ասեցինք, անցանք առաջ։ Այլ ելույթներ։